Joachim Popik ասպես վերատեսության ենթարկեմ, որ մեր այսօրվա խնդիրները բուն իմաստով խորքով հոգևոր է։ Եվ այսօրվա թե մտքի, թե գործողությունների, այնտեղից բխած գործողությունների, ես կասեմ նաև մեծ մասամբ խոսքի, որովհետև խոսքի միջոցով նաև առաջարկներ են ինչ-որ։ Ճգնաժամը հոգևոր բնույթի են, խորքում են, ամեն ինչի հիմքը այնտեղ են ծամար, և բնականաբար մեր գործունեությունը բխում է հենց այդտեղից։ Որպեսզի անցնեմ նաև ձեր հարցադրման փորձելու պատասխանը կամ վերլուծել, ասեմ, որ եկեղեցու համար կամ եկեղեցու սոցիալական հայեցակարգը, դոկտրինը ձևավորված է մի բանաձևի վրա հարճակված, որ Սուրբ Բանաձև Հովհաննես Ավետարանի ճիշտ առաջին դողերն են, և բանը մարմին դարձավ, և խոսքը մարմին դարձավ, և բնակվեց մեր մեջ, այսինքն բոլոր տեսակի գործողություններ են, ինչպես նաև հասարակական կյանքում տեղի ունեցող երևույթների հիմքը, ինչպես նշեցի, իր բովանդակության հոգևոր է, և ճգնաժամն են այնտեղ։ Եթե մենք կարողանում ենք դա հաղթահարել կամ դա վերականգնել, այդ խոցումը վերականգնել, ինքնաբերաբար ամեն ինչ նաև ավելի պարզ աշխուտ կգտնի կարգում։ Ինչ է տեղ ունենում մեր կյանքում այսօր։ Այդ աղետալի ելքից հետո պատերազմի, ես ոչ միայն պատերազմը, այլ հենց ելքը, տեղի ունեցավ նաև ավելի խորացավ, ավելի ճիշտ հասարակական կարելի ասել լայն իմաստով դեգրադացումը։ Առաջին պայմաններից, պատճառներից մեկը ինչքա, որ ես կարողացել եմ քննել, անձնական գետի վրա, լայն իմաստով հասարակական գետի վրա, դա վախի զգացողությունը, վախի առկայությունը, վախը կորցնելու ունենալու, և լուծումներն էլ այդ վախի ոչ թե խոստովանում ենք այդ վախը, որ վախենում ենք, կարծես դա տկարությունը կատվի, այլ փորձում ենք փակցնել այս կամ այն պատճառների թիկունքում, և դրանք ուղղակի պայմանավորում ենք տարբեր երևույթներով, բայց ոչ մեր անձնական ունեցած վախերով կամ վախով։ Վախը ինչն էր? Բազմահազար զոհերը, թշնամու ահասարսուկ կերպարը, մեր գտնվելիք վայրը, վերացման վտանգը, պետականության կորուստը, և այսպես կարող ենք շարունակել, բայց առաջին իմաստով այդ խոցված լինելը պատերազմի պարտությունը։ Եվ վախն էլ իր հերթին արդեն չխոստովանած լինելով, մարդիկ թաքցնելով սկսում են երկրորդ աստիճանի վրա, անտարբերության ձևացումը, ոչ անտարբերությունը։ Ես անկեղծորեն ասած, նույնիսկ այդ ամենը անտարբեր համարված մարդկանց, անտարբեր չեմ համարում, որովհետև իրենց առանձնության մեջ ես տեսնում եմ, թե իրենք ինչպես են վերաբերում այսօրվա խնդիրներին, արտահայտվում են այդ մասին նաև, բայց այդուհանդերձ անտարբերության ձևացումը, որովհետև իրենք այս կամ այն ձևով չեն ուզում որևէ պատասխանատվություն դրել, որը կբերի առաջին պատճառը։ Եվ այստեղից երրորդն է բխում պատասխանատվության զգացումը։ Երբ նայում ես, որ երկրի կառավարիչները պատասխանատվություն չեն կրում, պատասխանատվության զգացումը այս կամ այն ձևով ցակուցրիվ են անում բոլորի վրա, այդ լղոզված բոլորով, դու որպես հասարակ քաղաքացի կամ հասարակ չասեմ ներողություն, դու որպես քաղաքացի կարծես նաև դու ես մտնում այդ տիրույթը, և եթե ասում ես, որ քեզ առաջնորդողները չեն կրում պատասխանատվություն, դու ես խուսափում այդ պատասխանատվությունը կրելուց։ Մի տեսակ ասում են, որ իմ բաժինը չեմ։ Տեսեք, շատ մարդիկ են մոտենում, ասում են, երբ ենք այս հարցերը լուծելու։ Այսինքն դեպի դիմացինն է, երբ եմ այս հարցերը լուծելու այսպես մտածողություն չկա, միգուցե արտահայտության ձևը, բայց ես տեսնում նաև մտածողության արտահայտություն։ Եվ չորրորդ այդտեղից այդ պատասխանատվության, ես նույնիսկ բնորոշել եմ անպատասխանատու պատասխանատվության բացակայությունը, նաև բերում է
այսօրվա իրավիճակում գտնվող հավատարած անվստահության բոլորը բոլորի նկատմամբ։ Եվ դա էլի պատճառն ունի։ Դա ատոմիզացած հասարակություն, այսինքն նախանշաններ չասեմ, արդեն իսկ առկա իրավիճակն արձանագրված։ Եվ այս բոլորի հետևանքով նաև մենք որոշակի նաև հավանաբար դարերով ձևավորված ազգային կամ ինչպես ասեմ, էթնիկ մտածողություն գոյություն ունի ունեցել է, մենք վտանգի պարագային շատ հաճախ լայն իմաստով, չեմ ասում այն կարևոր փոքրամասնությունը կամ փոքր քիչ է մնացորդածը, այլ լայն իմաստով մենք մի տեսակ բողոքի ձևը կամ ընդվզման կամ ելք գտնել եղանակը համարել ենք ուղղակի թողնել ասպարեզ և հեռանալ եկել են։ Հիմա դա ձևավորվել է մի քանի տարում, թե մեր մտածողության մասը կազմում, ես կարծում եմ, որ դա դարերի նաև որոշակի ապացույցն է, որ չնում ենք նաև մեր պատմության շարժերը։ Իսկ միայն արձանագրել, որ անտարբերություն գոյություն ունի եւ այլն եւ անցնել առաջ, դա հարցի լուծում չի լինելու։ Հարցի լուծումը որն է իմ կարծիքով, երկու կարևոր պայման կա, ես չգիտեմ երկար եմ խոսում թե ոչ, երկու իմ տեսակետով երկու կարևոր հարցի լուծում գոյություն ունի։ Նախ, ինչ առաջարկ կա այդ անտարբերներին այսպես կոչված, որոշակի կոնկրետ ինչ առաջարկում, գիտեմ որ դժվար է դա ձևակերպելը, բայց այդուհանդերձ ինձ թվում է, որ պահանջը դա է, ինչ առաջարկում ենք։ Ես մի առիթով երեք կամ առաջորդն էր մտածում եմ, օրինակ ջահերով երթի մասին, շատ մարդ գալիս մասնակցում են եւ այլն, ինչու, որովհետեւ կա կոնկրետ դրվակ, տե, վայր, գործողության եղանակ, կեր եւ հասանելի տեղ։ Որոշակի իմաստով մարդը գիտի ինչ է անելու, ինչ է իրեն առաջարկված։ Ինչ առաջարկ կա, դա պետք է կարծում եմ ձևակերպման խնդիր է։ Երկրորդը, ես շատ անընդհատ դրա մասին խոսել, ներհասարակական հաշտության օրակարգ պետք է զարգանա, որպեսզի այդ անվստահության, ատելության, թշնամության եւ ամենաառաջին այդ քաոսային անվստահության մթնոլորտի մենք կարողանանք քանդել դա։ Շատ կարևոր է ներասարկ, տեսեք ընտանիքներ են մտել թշնամություն եւ այլ, ընտանիքում արդեն համախմբին գոյություն չունի։ Էլուր մնաց, որ վերցնենք լայն հանրային դաշտեր, եւ սա ուղղակի մեզ համար կդառնա օրակարգային խնդիր բոլոր առումներով։ Ինչպես հասնել այդ ճանապարհը, պետք է ուղղակի լուծումներն էլ, ինչպես նախորդում ասացի, այդ առաջարկի տեսքով լինի։ Դա երեք, այդ հաշտություն, երբ ես ասում եմ, դա լղոզված արտահայտություն չի, դա զոհաբերություն պահանջող շատ խորը գործողություն է, երկու իմաստով, թե հոգևոր, թե օրինական։ Եվ ինձ համար օրինակը եղել է մեր Տեր Հիսուս Քրիստոսի զոհաբերությունը, Աստծո մարդու հետ հաշտվելու այդ ողջ ակտը, գործողությունը, որը ի վերջո խաչելությամբ ավարտվեց, արյուն ավարտվեց, բայց հաղթանակ կար, նպատակ կար դրված հասնել, և սա ինձ թվում է, որ պետք է լինի առանցքը։ Շնորհակալություն սրբազան, բայց չեմ կարող չօգտվել արդից և չուղել հարցս, տեսեք, եկեղեցու համբ իշխանությունների հետևողական հարցակումներ են տեղի ունենում, այսօր էլ ազգային ժողովում ականատես եղանք, թե ինչպես է մի իմ պատգամավոր որոշել դասեր տալ եկեղեցու սպասավորներին։ Սա պլանավորված ծրագրի մաս է հանդիստանում, ձեզ ինչ եք կարծում։ Հավանաբար, նախ չգիտեմ ով է դասեր տվողը, չեմ էլ ճանաչում, այնք ով որ կա դաս տվող, ես շատ ուրախ կլինեմ սովորելու, իսկապես սովորելու, միայն նաև խորդ գտամ մեր պատգամավորները երբեմն հայելի գործածել, ընդհանրապես կյանքում օգտակար է հայելի։ Երկրորդ, գալով պլանավորած լինելուն, ես կարծում եմ, որ սա գաղափարազուրկ եւ նպատակազերծ
կառավարման համակարգի եւ կառավարիչների ուղղակի ցցուն արտահայտությունը երբ պետական հոգեվոր խորքային իմաստով շահը ստորադասում է բոլոր տեսակի այլ արժեքները հիմա ինչու այդտեղից սկսեցի ասեմ ձեզ 21-րդ դարը ընդհանրապես կամ 20-րդ դարի վերջը չեմ ուզում լայնացնել բերելությունը բայց ինստիտուտների ոչնչացման դարաշրջանն է համայնքների ոչնչացման դարաշրջանն է որովհետև այն գաղափարաբանությունը անհատապաշտության եւ այլ որոնք դեռ նախաքրիստոնեական շրջանից գոյություն ունեցել այսու ներդրումը ավելի մեծ թափով տեղի ունի աշխարհում եւ ով կամ ինչն է որ այդ բոլորին կարծես պատնեշը լինում դա հաստատություններն են համակարգերն են ինստիտուտներն են տեսեք մեր կյանքի դժվարությունների մեծ մասը բացակայությունից է գալիս ոչ վերլուծության, ոչ քննարկման, ոչ առողջ քննադատության եւ այդ ամբողջ դաշտը դառնում է ուղղակի այսպես խանակ մի վիճակ։ Երկրորդ պարագան այն ազատական ես չգիտեմ էլ անգամ իրանք ինչ են դառնում, որովհետեւ մի անգամ երբ հարցրել եմ թե ինչ եք դառնում դուք օրինակ ուղղություն որպես գաղափարաբանություն ասել են ուզում ենք լավ երկիր ունենալ։ Հիմա դրա սահմանումը որն է, ես չգիտեմ։ Թմրամուլի համար մի բանը, գիտնականի համար մի բանը, զինվորականի համար մի բանը, քաղաքացու համար զբաղումներով տարբեր մի այլ բան է, լավ երկրի գաղափարը։ Այսինքն ուզում ենք քաոս։ Մենք չգիտենք ինչ ենք ուզում, այդպես է սահմանված իրենց կողմից եւ հետեւաբար ազատական գաղափարների իմաստով մեր կյանքը դարձնելու մեզ սպառող հասարակություն, չմտածող, ուղղակի սպառող, անընդհատ սպառող, երջանիկ ապրող, ինչպես Սուրբ Գիրքն ասում է, որոնց Աստված իրենց ստամոքսն է փառք ինձ ամոթը, այդպիսի հասարակության ձևակերպումն է եւ այդպիսի հասարակության մեջ սկզբունք ունեցող ինստիտուտները, ինչպես այս օրինակ եկեղեցին սպառնալիք են ուղղակի, վտանգ են եւ բոլոր առումներով պետք է դա չեզոքացնել։ Հիմա իմ վարկը, վատնը, լավնը եւ այլն որպես օգեւորական, դա իմ վարկով քննելի հարց է անձնապես, բայց որպես եկեղեցի ամբողջական, որպես գաղափար ունեցող էություն, սկզբունք, ակունքների ձևով հիշողություն ունեցողի վերջո շարունակականություն ունեցող կյանքի ամենամեծ խնդիրներն են հիշողությունը եւ շարունակականությունը։ Ուրիշ ինստիտուտ չունենք մենք եւ փոխարեն օգտվելու զորացնելու եւ այդ սիմֆոնիա ստեղծելու, ինչպես կա եկեղեցի պետություն հարաբերության մեջ, հակառակ ուղղությամբ է գնում։ Կրեդիտներ շահելու, առաջնորդի աչքին լավ երևալու, ասելու տեսակ ինչ լավ խոսեցի, ինչ արեցի եւ այլն, առանց հաշվառում թե դրա ազդեցությունը որտեղ է գնալու, ու՞մ է վնասելու, ինչն է վնասելու ընդհանրապես։ Եվ ես շատ եմ չեմ ուզում լուրջ վերաբերվել այդուհանդերձ, բայց այդ շարժումը, որ գոյություն ունի, գոնե սպառնալիքի տեսքով, դա չեն կարող նաև բացառել։ Եվ ես կարծում եմ, որ եկեղեցու համար դա նորություն չի, իր ամբողջ գոյության ընթացքին, ինչպես մեր տիրոջ պատգամն է եղել, գտնվելու հալածանքի ներքո ուղակի, եւ դա մեր նկարագիրն ու նշանն է, եւ մենք սիրով ընդունում ենք հիշարն է ժողովրդին։ Եվ վերջին հարցը, Սրբազան։ Էլի ինձ։ Էլի ձեզ։ Ասացինք եկեղեցու մասին, այս ելքեր է տեսնում եկեղեցին ազգային վերածննդի եւ հասարակության արտնացման համար։ Ես չեմ կարող լայն իմաստով խոսել եկեղեցու որպես հայացակար կամ ռազմավարություն։ Հրապարակի վրա մեր բոլոր հնարավոր եւ անհնար ջանքերը մեր ունեցած սահմանափակ միջոցներով նա խոսքի ուժով փորձելու թափանցել եւ ասել, որ ես կարծում եմ ամենամեծ ուժն է առանց ատելություն սերմանելու մարդկանց ուղղակի ճշմարտության մասին խոսել։ Մարդուն ցույց տալ հասկացնելու, որ իր այսօրվա իրավիճակը իրեն գոհացնելու թե ոչ։
իրեն իսկապես ինքը հազդվության մեջ հարաբերականին կարիք չկա դրա մասին արտահայտելու։ Գոհացնում է իրեն, թե չի գոհացնում։ Երկրորդը, առաջին խոսքից մեջ ասացի, որ համընդհանուր հաշվության օրակարգի խնդիր կա այսօր։ Եկեղեցին այլ կերպով չի կարող մտածել, այդ հաշտությունը կպահանջի օրինական միջամտություններ, հրապարակային խոստովանություններ, մեղքից հրաժարումներ, ամենաթիրախային այդ ինքնաարդարացման, այդ ամենասարսափելի, զազրելի, մեղզրելի մեղքը պետք է մենք կարողանանք ոչնչացնել ինչ-որ ձևով, չգիտեմ ինչպես, դա մարդու ծնունդով եկել է, բայց այսօր ավելի սաստիկ կերպով արտահայտված է, բայց այդ օրակարգը, համընդհանուր հաշտության օրակարգը եկեղեցու առաջնահերթությունն է եւ լուծումներից կարող եմ ասել առաջինն է եւ մենք ուրիշ տարբերակ կարծում եմ չունենք արտացնելու եւ շատ խոսելու չվախենալ խոսելու, չվախենալ այդ ազդարելուց։ Ի վերջո մենք հասել ենք մի եզրակացի, որ մեր կյանքը ոչ մի արժեք չունի, կողքը ոչ մի արժեք չունի եւ ինչ ունենք ես զգացմունքային չեմ ուզում դառնալ, բայց ես ամուր ուխ դա, եթե ես կյանքից գնամ, պետք է օրտնված գնամ, ոչ թե նզովված գնամ, պատասխանատու գնամ, կարողանամ Աստծուն հանդիպել եւ իմ կյանքի համար իրենց անքան ծած մարդկանց հանդիպել, ուրիշ կերպ չեմ կարող ես կյանքից հեռանալ։ Եվ այս մինչև այնտեղ հասնելը ես կոչում եմ եւ պատասխանատվություն որպես հոգեորական մասով եւ եկեցին էլ լայն իմաստով այդպես է մարդկանց խոսել այդ ճշմարտության եւ բերել այդ ընդհանուր հաշվության դաշտը, ինչ որ այն պահանջի։ Շնորհակալ եմ։